ժայռեց մաս սուր է կաթում, կարմիր սար սուր է կաթում, ձորում մշուշ է, առուն մաս սուր է տանում, կարմիր սար սուր է տանում, ինչ էլ աշխույժ է, առուն բարի է այնպես, հասկանալի է այնպես, այնպես անուշ է, նա երկնչում է քարից, բայց երբ թրճում է քարից, առելի ուժ է, առուն ինչպես կլռի, սերս է եկել ջրի, ձեռքին կուժ է, առուն մասուր է տանում, կարմիր սար սուր է տանում, աշուն է ուշ է։